Այստեղ պարզաբանման անհրաժեշտություն կա, որովհետև 2 օր առաջ կամ 1 օր առաջ ես իմ Facebook-յան էջում գրել եմ, որ այս տարվա բյուջեի կատարումը, բյուջեի եկամուտները կգերակատարվեն առնվազն 89 միլիարդ դրամով։ Հիմա դուք այլ ցուցանիշ եք ասում, նույն տրամաբանության մեջ մենք կարող ենք ձգտել միջև 100 միլիարդ դրամի գերակատարման։ Բայց այստեղ կարևոր է արձանագրել հետևյալը, որ մենք մեր կայացրած որոշմամբ որոշում ենք կայացրել մոտավորապես 56 միլիարդ դրամի նախկինում կուտակված ավելացված արժեքի հարկի պարտքերը վերադարձնել, այսինքն դրանք այսպես ասած հուսահատ պարտքեր էին, որը երբեք Հայաստանի Հանրապետությունում չի վերադարձվել և դա կուտակվել է երկար տարիների ընթացքում։ Եվ հետևաբար բյուջեի կատարման զուտ փաստաթղթային առումով արտահայտվելու է այդ թիվը, այսինքն հավաքագրումը հանած այն թիվը, որը մենք վերադարձրել ենք տնտեսվարողներին, տնտեսությանը հին ավելացված արժեքի հին դեբետների մասով։ Բայց այն նշանակում է, մենք այդ գումարը հավաքել ենք կամ կարող ենք հավաքել և հավաքել ենք և վերադարձրել ենք, ինչը մեր ցուցանիշը չի փոխում, այսինքն կա հաշվապահական զուտ տրամաբանություն և կա փաստացի տրամաբանություն, փաստացի տրամաբանությունն էն է, որ առնվազն 90 միլիարդից ավել մենք հարկային հավաքագրումներ կունենանք։ Ձեր ասած տրամաբանությամբ և մեթոդաբանությամբ 89 միլիարդը, որ ձեզ ներկայացրել էի, դա փաստացի լինելու է 101 միլիարդի շրջանակներում։ 89 միլիարդը 2 օր առաջ, 23-ի դեկտեմբերի 23-ի։ Մի շատ կարևոր բան կուզեի անդրադառնալ նաև, պարոն վարչապետ, մեր ընդդիմախոսները մեզ ասում են, որ դե հասկանալի է, ավտոմեքենաների ես ծավալի պայմաններում կարող էր ապահովել այդպիսի եկամուտներ։ Ես երկու թիվ եմ ուզում հնչեցնել, որ նախորդ տարվա համեմատ ավտոմեքենաների ներհոսքի այս աննախադեպ ծավալի արդյունքում մենք ավել պետական բյուջե հավաքագրումները 55 միլիարդի շրջանակներում են։ Բայց եթե մենք վերցնենք, մի շատ կարևոր բան եմ ուզում ասեմ, 18 թվականին մենք վերադարձրել ենք 97 միլիարդ ավելացված արժեքի հարկ, այսօրվա դրությամբ այդ ցուցանիշը արդեն 153 միլիարդ է։ Այսինքն մենք հավելյալ 55 միլիարդ հավաքագրելով, որը հաջորդ տարի չենք ունենալու ամենայն հավանականությամբ, նաև հետ ենք վերադարձել շուրջ 65 միլիարդ դրամ։ Մի րոպե, ավտոմեքենաների այդ ներկրումից մենք ինչքան էինք պլանավորել։ Մենք պլանավորել էինք, որ կունենանք մոտավորապես 55-60 միլիարդ, բայց մենք ունենալու ենք մոտավորապես 90։ Ես համեմատական եմ հասկացում նախորդ տարվա փաստացի, մոտ ունենք 88-90 միլիարդ այս տարի 3-վա դրությամբ, նախորդ տարի 36 միլիարդ ենք հավաքագրել ավտոմեքենաներից, այսինքն 54 միլիարդ, 55 միլիարդ այս օրվա դրությամբ կարելի ասել ավել, բայց այդ ավել հավաքագրածի վրա ևս մի 10 միլիարդ ավելացրել ենք, հետ ենք վերադարձրել տնտեսությանը, որը որ մեր ծրագրային ցուցանիշը նվազեցրել։ Այսինքն մենք մի րոպե, մյուս կողմից մենք այսպես կոչված գերավճարների ինստիտուտն ենք ընդհանրապես։ Այո։ Վերացրել ենք, չէ՞, չկա տենց բան, հասկանալի։ Կարելի է ասել, որ վերացրել ենք, բայց եթե հիշում եք, ես ձեզ մի անգամ ցուցանիշ եմ ներկայացրել, 18 թվականի հունվարի 1-ի դրությամբ գերավճարների հանրագումարային մեծությունը կազմել է 275 միլիարդ դրամ, 3-վա դրությամբ այն կազմում է 82 միլիարդ դրամ։ Այսինքն ինչքանով ենք, մոտ ինչքան էր հունվարի 1-ի դրությամբ 275 միլիարդ պարտքով, այսինքն համարյա 200 միլիարդով պակասացրել են։ Այո։ Այո։ Եվ հանրության համար այս հայտարարությունը, պարոն վարչապետ, այնքանով է կարևոր, որ այո, մենք հաջորդ տարի ավտոմեքենաների աննախադեպ այս աճը ամենայն հավանականությամբ չենք ունենալու օրենսդրության փոփոխության պայմաններում, բայց դա մեզ չի մտահոգում, որովհետև պետական բյուջեի հարկային եկամուտների ծրագրային ցուցանիշը, որը պլանավորել ենք հաջորդ տարվա համար, մենք կատարելու ենք և ինչպես պայմանավորվել ենք իրար հետ, նաև գերակատարելու ենք։ Այո, այդ նախադասությունը միայն ինձ
այդտեղից պետք է խմբագրել, որ ասում եք 55 միլիարդը չենք ունենալու, 55 միլիարդը չենք ունենալու այդտեղից, ունենալու ենք 100 միլիարդ ուրիշ տեղից։ Այսինքն այս տրամանությունը շատ կարևոր է արձանագրել։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, ես քանի որ ամփոփիչ նիստն է տարվա, ես ուզում եմ անդրադառնալ նաև մի խնդրեմ, պարոն Ջավադյան։ Ուղղակի ամրապնդելով իմ գործընկերների հասածները, ուզում եմ ասեմ, որ մենք շարունակում ենք շուկայում, դա խոսում է հենց ֆինանսական հոսքերի մասին եւ էքսպերտի ավալի, էքսպերտից ավալի աճի մասին, մենք շարունակում ենք այսօր էլ արդյունք ենք հայտարել, այս պահին մենք զուտ արկ ենք արել արտարժութի 557 միլիոն, 557, և մեր միջազգային պահուստները հասել են աննախադեպ մակարդակի, այս պահին մենք նույնիսկ անցել ենք 2 միլիարդ 700 միլիոն ցուցանիշը, 2 միլիարդ 700 միլիոն։ Շատ լավ է, եւ միջայլոց պարոն Ջանջուղազյան, դուք չգիտեմ տենց հիշողությամբ կհիշեք թե չէ, մենք բյուջեի գերակատարման ինչ վիճակագրություն ունենք ընդհանրապես, վերջին անգամ երբ այս ծավալներով Հայաստանի Հանրապետությունում բյուջեն գերակատարվել։ Պարոն վարչապետ, առաջին անգամը եղել է 2004 թվականին հավանաբար, որտեղ մինչև 2002 թվականը մենք ունեցել ենք խորը խնդիրներ, որոնք հանգեցրել են բյուջետային պարտքերի առաջացման, եւ ըստ էության 2002 թիվը առաջին անգամն է, որ գերակատարում ա եղել, 2004 թիվը ինչու ա տպարված, որտեղ այդ այն տարին ա եղել, երբ որ լրացուցիչ բյուջեա ներկայացվել ազգային ժողովի կողմից, հաստատվել ա տոկոսային հարաբերությամբ, հիմա կդժվանամ ասել թե համադրելի էր թե ոչ, բայց այդուհանդերձ գերակատարում է, իսկ դրան հաջորդող տարիներին մենք շատ տարբեր պատկերներ ենք ունեցել անվանական արտահայտությամբ, թե գերակատարման, թե տարի ա եղել նաև թերակատարման, այստեղ պետք է նաև նկատի ունենալ, որ կարևոր է հարկեր հնացուցանիշը, որի վերաբերյալ մենք դատողություն կանենք այն ժամանակ, երբ որ հնայի անվանական մեծությունը արդեն հայտնի կլինի, և կտեսնենք, թե ինչքանով ա մեզ հաջողվել լուծել այն խնդիրը, որ առաջացած հարկերը ամբողջությամբ կամ ինչ չափով են առաջացած հարկերը համալրել պետական բյուջեն։ Թվով արտահայտած կոնկրետ ուղիղ պատասխանը հարցի, թե արդյոք որևէ տարի եղել է, որ այս չափի աճ ունենանք հարկային եկամուտների ծրագրայինի հետ համատած, կդժվանամ հիմա ներկայացնել, բայց ցուցանիշները կարելի է նայել։ Կարծում եմ հետաքրքիր ցուցանիշ է, պետք է ճշտել, չենք ճշտել այդ ցուցանիշները մենք։ Դեռ ճշտում ենք։ Այո։ Շատ լավ։